Ciosan, Rafa Mătăschi, Chirin Hani, Orec, cu sacționării noastre. Ima, noi sunt acum pe vinerul cu sacționării noastre, în dorul pe chintul mă mai avea, vorbim a cadiță și care s-a învățat la azi, ca a spus la cadiță, să țin voce. În care apăs pe toată aici, cum ne-a zis la mână, Chirin, va dumneavoastră, այդ համակարգը չէ, փոխելով, չմերժելով, այդ համակարգը
վերցնելով եւ օգտագործելով նոր անվան տա, նոր ինչ որ ձեռագերումներ տա, ուղղակի խաղաղություն է։ Այսօր մեր հանգությունը, եթե չգիտակցի, եթե չպահանջի եւ այդ պահանջներին տեղ չկանգնի, որ պետք է փոխել քաղաքական համակարգը, իրապես ներդնել հակակշիռների եւ ֆիգուրների համակարգը, նոր նաև ընդունել ընդրահանգեցի ուսակցությունների մասին սահմանագիրը եւ այլ սահմանագիր օրենքներ համատեքստում նոր նույն հայաստանը, եթե մենք այսպիսի մոդելը ցավերենք, ոչինչ չի փոխվի։ Երկու րոպե ինքովս Ne kadar, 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 ne kadar,